Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ լրատվականը, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Ուկրաինայում պատերազմը շարունակվում է Լուգանսկի շրջանի նահանգապետի հայտարարության համաձայն Սևերադոնեցկի գրեթե 80%-ը վերահսկվում է ռուսական ուժերի կողմից։ Հաճակատում է տեղի ունեցել քաղաքի արևելյան հատվածում։ Այս պահին ուկրաինական կողմը վերահսկում է Լիսիչանսկ բնակավայրը, որը գտնվում է Սևերադոնեցկի մերձակայքում։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին այսօրվա տեսաուղերձում խոսել է զոհերի մասին, այս անգամ երեխաների մասին։ Նրա խոսքով պատերազմի սկզբից ի վեր երկրում առնվազն 243 երեխա է զոհվել, մոտ 12 միլիոն մարդ ստիպված է եղել լքել իրենց տները, իսկ ավելի քան 5 միլիոնը լքել է երկիրը։ Նախագահի խոսքով վերջիններիս հայրենադարձության համար երկիրը անում է ամեն ինչ։ Այսօր Սպիտակ տանը ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը կընդունի ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգին։ Հանդիպման օրակարգում կլինի Ուկրաինայի պատերազմի հետակա քայլերը, կքննարկեն ՆԱՏՕ-ի անդրատլանտյան դաշնակիցներին ուժեղացնելու ուղիները և կանդրադառնան ՆԱՏՕ-ի Մադրիդի գագաթնաժողովի նախապատրաստմանը։ Յենս Ստոլտենբերգը կհանդիպի նաև Սպիտակ տան ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանի հետ։ Հիշեցնենք, ավելի վաղ Ստոլտենբերգը հանդիպել էր քարտուղար Էնտոնի Բլինքենին։ Այսօր Բրատիսլավիայում կբացվի գլոբալ անվտանգության ֆորում, կմասնակցի նաև Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Կառավարության ղեկավարը ելույթ կունենա արևելյան հարևանության դաշնակիցների հետ գործընկերության ամրապնդման թեմայով պանելային քննարկումներից մեկի։ Պանելային քննարկման Իրակլի Ղարիբաշվիլին կմասնակցի Մոլդովայի հանրապետության նախագահի հետ, բացի այդ ծրագրվում են նաև բարձր մակարդակի երկկողմ հանդիպումներ։ Վրացական պատվիրակության կազմում են փոխվարչապետ Լևան Դավիթաշվիլին, Աջարիայի ինքնավար հանրապետության կառավարության նախագահ Թորնիկե Ռիժվազեն և կառավարության վարչակազմի ղեկավար Ռևաս Ջավելիձեն։ Իսկ Բրյուսելում շարունակվում է արտգործնախարարի այցը։ Իլիա Դարչիաշվիլին հանդիպում է ունեցել տրանսպորտի ճգնաժամային կառավարման և շրջակա միջավայրի հարցերով ևրահանձնակատարների հետ։ Հանդիպմանը հատուկ ուշադրություն է դարձվել Եվրամիությանը անդամակցելու Վրաստանի դիմումին և հետագա քայլերին։ Կարևորվել է Վրաստանի և Եվրամիության միջև հարաբերությունների նոր փուլը, որը եկել է այն բանից հետո, երբ երկիրը անդամակցության հայտ է ներկայացրել։ Կողմերը պայմանավորվել են շարունակել ակտիվորեն աշխատել ասոցացման համաձայնագրի և ասոցացման նոր օրակարգում 2021-2027 թվականների առաջնահերթությունների իրականացման ուղղությամբ։ Այս ընթացքում Իլիա Դարչիաշվիլին զուգահեռ հանդիպումներ կունենա Եվրախորհրդարանում Եվրահանձնակատարների հետ։ Այս պահի համար այսքան էր, կհանդիպենք ժամը 3-ին, հաճելի օրեմ մաղթում։